հետարգրող ու քննարկվող հարցը։ Շիրակի մարզպետի նշանակման հետ կապված բազմաթիվ կարծիքներ լսեցինք, տարբեր վարկածներ, թե ով կնշանակվի, եւ ի վերջո, երբ կլինի նշանակումը, ում թեկնածությունն է այս բանին քննարկվում։ Ըստ դրա մասին մի անգամ արդեն անդրադարձ ունեցել եմ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ մարզպետերի նշանակման համար Հայաստանի Հանրապետության վարչապետը առաջարկություն է կառավարությանը, կառավարությունը ընդունում Շիրակի վարչապետի առաջարկությունը, այսինքն հաստատում է վարչապետի առաջարկությունը։ Քննարկվող թեկնածուներ կան։ Այս բանում անուններ շրջանառություն կան, վարչապետը կառաջարկի, կառավարությունը հաստատի։ Պարոն Պապիկյան, դուք ձեր խոսքում նշել եք տարածքների համաչափ զարգացման մասին եւ ասել եք, որ հա Երևանից մասնաբաժին հանվող այդ ֆինանսական միջոցները պիտի հավասարաչափ պաշտպեն մարզերի մեջ, այդպես ճիշտ եք հասկացել։ Այո, ես շատ եմ կարևորում երկրի համաչափ զարգացումը, քանի որ այսօր Հայաստանում առկա է դիսբալանս, այսինքն հավասարակշռված չի այդ զարգացումը։ Մենք պիտի փորձենք ամեն ինչ անել հավասարակշռել եւ մայրաքաղաքում առկա այն ռեսուրսը, որը հնարավոր է տեղափոխել նաեւ մարզեր, կամ դրսից երկող ներդրումային այն ծրագրերը, որոնք գալիս են հիմնականում կենտրոնանում Երևանում, մենք պիտի ամեն կերպ օժանդակենք, ուղղորդենք այդ մարտիկ կան ու ներդրում անել մարզերում։ Շատ խոսում Գյումրի, Երևան տեղական համայնքային բյուջեների մասին։ Երկրորդ քաղաք լինելով հանդերձ շատ 3 միլիարդ դրամ ընդհանրապես բյուջե ունի երկրորդ քաղաքը, որը չգիտեմ քանի անգամ պակաս է Երևանի բյուջեից, այլ չգիտեմ այդ համաչափ։ Դրա համար կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, մենք ամեն դեպքում ամեն ինչ պիտի փորձենք անել, որ այդ հավասարակշռությունը վերականգնենք։ Բանախառ համայնքների խոշորը Դարնե շարունակ միշտ խոսվում է այդ մասին, տարածքների համաչափ զարգացում, եւ դարնե շարունակ մենք լսում ենք այն մասը, սակայն գործունեության առումով կարծես թե արդյունքը չեն գործում։ Համաձայն եմ։ Ինչ քայլեր եք անելու, որ մենակ խոսքը չլսենք այս առումով։ Համաձայն եմ։ Գործնական հողի վրա դա պիտի տեսանելի լինի։ Կարծում եմ առաջին քայլերից մեկը այս մթնոլորտի ձևավորումն է, երբ համայնքապետը համայնքի ավականին այսուհետ պիտի հասկանա, որ համայնքի կողմից ընտրված մարմին է եւ ոչ մի պարտավորություն չունի կատարելու ուսակցական հրահանգներ, պարտավորություն չունի դառնալ ձայն հավաքագրող եւ այսպիսով նաեւ իր իսկ հանրության, իր իսկ համագյուղացիների, համայնքի բնակիչների շահերը չպիտի ստորադասվեն այլոց շահերին։ Այսինքն ձայների հավաքագրումն էր կանգառում։ Դա դարձել էր ուղղակի իրենք ամեն ինչ անում էին, դա դարձել գործի իրենց վերարտադրության համար։ Այս ամենը պիտի բացառվի։ Խոշորացման վերաբերյալ արտիկի տարածաշրջանի խոշորացման մասը շատերը համարեցին, որ այս խոշորացումը համայնքները դատարկվելու կամ մանավանդ խնդիրներ առաջացնելու։ Այդ ձեր մտածումը։ Ձեր դիրքորոշումն ինչպիսին է, քանի որ շատ քննարկվում։ Դիրքորոշումը այսպիսին է։ Յուրաքանչյուր խոշորացում պիտի լինի հանրային լսումների, հասարակության հետ զրույցի, փոխընդրման արդյունք։ Չի կարող կամայական որոշվել, որ երկու համայնք միավորվում են, որովհետև այդպես նպատակահարմար է։ Այդ երկու համայնքների բնակիչները իրենք պիտի գիտակցեն, որ այդ միավորումը բխում է երկու համայնքների շահերից։ Իսկ հնարավոր է միավորվածները, այսպես ասած, նորից անջատվեն։ Ուրեմն տեսեք, դրա համար պիտի կարևորենք այսպիսի մի սկզբում։ Համայնքի տնտեսական զարգացումը պիտի դառնա առաջնային։ Ենթադրենք օրինակ, ամասյա խոշորացված համայնքի գյուղերից մեկը ուզում է առանձնանալ ու դրա համար բերում է ինչ-որ օբյեկտիվ պատճառներ, ասում է, որ գիտեք, մեր համայնքը չի կարող մյուս համայնքների հետ լինել նույն համայնքի կազմում, մեր հողերը շատ են, բազմաթիվ պատճառաբանություններ կան։ Մեր սկզբունքը հետևյալն է. Եթե ցանկանում եք ցույց տալ, որ դուք իրոք ինքնուրույն համայնք եք, ապա ձեր անասնագլխականակը կոնկրետ Շիրակի մարզում դա շատ ակտուալ է։ Ոչ խարաբուծության մակարդակով կրկնապատկեք, երբ ցույց կտաք, որ դուք կարող եք, ասենք Իրանի Իսլամական Հանրապետություն արտահանել X թվով X գլխականակով ոչ խար, եւ դա ձեր համայնքային բյուջեն կդարձնի ինքնաբավ, չեմ առանձնացեք ինչի մասին է խոսքը, բայց երբ չկա ռեսուրս, երբ համայնքները իրենք իրենցով անգամ պետության կողմից դոտացիա ստանալով չեն կարողանում լուծել տարական խնդիրներ, այս պարագայում
խոսել չմիավորվելու մասին զուտ նրա համար, որ հարևան գյուղի X բնակչի հետ հարաբերությունները վատն են, կամ տասնամյակներ շարունակ իրենք ֆուտբոլային խաղերում պարտվել են ու դա բերել է ինչ-ինչ հարաբերությունների վատացման, սա լուծելի խնդիրներ են, շուտ պիտի հասկանանք, որ այդ տեղայինական լոկալ հայրենասիրությունը դա պիտի այլևս բացառվի։ Հայաստանի Հանրապետության զարգացումը պիտի լինի յուրաքանչյուրիս նպատակը, յուրաքանչյուրիս սրբազան գործ։ Եվ մի հարց էլ, անցած Ղարաբաղյան պաշտպանության ժամանակ խոսվել նաև մարզերի ու մարզպետարանների միավորման մասին։ Արդյոք օրակարգ մարզերի ու մարզպետարանների, այո, մարզերի ու մարզպետարանների 2-3 մարզ միավորվում էին մարզպետարանները, արդյոք դա օրակարգում է եւ նաև մարզպետարանների այսօր օրակարգում նման բան չկա։ Ես սուղակի խնդիրների մի մասին չեմ ուզում անդրադառնալ, ինչու, որովհետև շուտով ներկայացվելու է կառավարության ծրագիրը, այնտեղ բոլոր ձեր հարցերին պատասխան կտրվի։ Ամեն դեպքում զուտ իմ տեսակետը հետևյալն է, որ մարզերին տրված լիազորությունների մեծ մասը պիտի պատվիրակվի համայնքներին, այսինքն համայնքի ինքնորոշումը բարձրացնելու համար պիտի տրվեն լիազորություններ, իսկ մարզպետարանը պիտի ունենա վերահսկողական ֆունկցիա։ Դա հեռավոր ապագայում եմ տեսնում, առաջիկա մի քանի ամիսների ու տարիների ընթացքում դա դժվար կլինի, բայց ամեն դեպքում դա մի process պիտի լինի, որը պիտի համայնքները դարձնի ինքնուրույն։ Պարոն նախարար, հնարավոր է ապակու սակցականացնել նաև մարզպետի պաշտոնը։ Հեռավոր ապագայում չեմ բացառում, այս պահին ոչ։ Իսկ ձեր կառավարության ծրագրի մեջ կա օրինակ, ասենք, Ամասիա Իվանի տարածաշրջանի հողերի արժեքը եւ Արարատի տարածաշրջանի հողերի արժեքը նույնն է։ Միշտ դժգոհություններ են ինքնավարձերի շրջանում, որ ինչի՞ պիտի ոչ մերի հողերը նույն դինեն։ Ուրեմն տեսեք, վերջին օրերի, գիտեք, հարյուրավոր, ընդհանուր հազարավոր նամակներ ենք մենք ստանում քաղաքացիների դժգոհություններ, այդ դժգոհությունները կուտակված դժգոհություններ են։ 20-25 տարի տեղի ունեցած անարդար ինչ-որ բաների արդյունքում մարդիկ դժգոհ են մնացել, դիմել են պատկան մարմիններին, պատկան մարմինները չեն ընդառաջել իրենց, նույն Շիրակի մարզում ունենք համայնքներ, որոնց հողերը չեն սեփականաշնորվել, հիմա գյուղացիները մեզ դիմում են խնդրանքով, որ այն հողերը, որոնք հիմա իրենք օգտագործում են վարձավճարով, դրանք սեփականաշնորեն։ Սակայն Հայաստանի Հանրապետության օրենքով այլևս սեփականաշնորհում արգելում է, որպեսզի սրան կարողանանք համակարգային լուծում տալ, մենք պիտի խնդիրն ամբողջությամբ պատկերացնենք, այսինքն երբ խնդիրները բոլորը կգան մեզ մոտ, մենք դրանք կհամակարգենք ըստ ոլորտների ու կփնտրենք դրանց լուծման ճանապարհները։ Մեր կամքը հստակ է, մենք ցանկանում ենք բոլորի խնդիրներին տալ լուծում։ Պարոն Պապիկյան, այսինքն այն, որ միշտ ասվում է Հայաստանը, հա, ռախիկտիկ օրգանիզմ է դառել, հա, կենտրոնը ուժեղ Երևանով եւ ոդքերը, ցերքերը, նկատի ունենալով մարզերը շատ թույլ են։ Դա ճշմարտություն է եւ ելնելով այդ ճշմարտությունից, մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ անհամաչափ զարգացումը վերջապես հավասարակշռի։ Ճիշտ է, դա մեկ օրվա, մեկ տարվա լուծելի խնդիր չէ, բայց մեր կամքը հստակ է ու դրանում մենք պիտի ունենանք մարզերի աջակցությունը, այլ վստահությունը, որպեսզի կարողանանք հասնել ցանկալի հանգամանքին։